ունի Երևանին հետ։ Ինչու է մեր երկրում օրենքը միակողմանի, բացատրեմ, ինչ նկատի ունեմ։ Ես որպես վարորդ, երբ որ կարմիր լույսն եմ հատում, երկրորդ երթևեկելի գոտում եմ կանգնում կամ հոծկից, պետությունը ինձ ստուգանում է։ Մեքենաս կոտրում եմ բաց դիտահորերի փոսերի մեջ, ճանապարհները կահավորված չեն, լույս անդրադարձնող նշաններ չկան, նոր արված ասֆալտը մեկ օր կամ մեկ ժամ հետո քանդում ջրագից են անցկացնում, և պետությունը այս ամենի համար ոչ մեկին չի տուգանում, հարկ են վճարում, գույքը հարկ, փոսը ամիսներով մնում է այդպես, և որևէ պատասխանատու չի ազատվում աշխատանքից կամ դատվում, դա նորմալ է համարում, երբ որ պատասխանատու պաշտոնյան ասում է փոսերի անունը այլևս չլսեմ, Ավրորայի մոտ ճանապարհային նշան կար ընկած, 3 անգամ զանգահարել ենք, ոչ մեկ չի եկել, ցանկացած նորմալ երկրում պատկերացնում եք, որ պարեկը ոստիկանը անցնի դիտահորի կողքով, բաց դիտահորի կողքով, և շրջվի նայի, տեսնի ով ամրագոտի չի գցել։ Պետությունը, ինչու չի վերահսկում իր սեփականությունը, իր գույքը, ինչու է մատնել անտերության, այն գումարները, որ ստանում է պետությունը, ինչու չի ապահովում քաղաքային կյանքի համար նորմալ պայմաններ, ինչու է պետությունը միայն մեզ տուգանում, ինչու չի տուգանում ինքն իրեն, տենդեր շահած գործատուին, չինովնիկին, որը պատասխանատու է այս ամենի համար, այս ամենը վերջ կունենա, շնորհակալություն։ Այո։ Երբ։ Շուտով։ 100 տարի հետո։ Շուտով։ Իսկ պետությունը ինչու չի… Պետություն իրականում, տեսեք, դուք նշեցիք, օրինակ, մրցույթում հաղթած ընկերություն, պետություն տուգանում է մրցույթում հաղթած ընկերությանը պարտավորությունները չկատարելու համար։ Բնականաբար պետությունը տվյալ դեպքում նաև կառավարությունը, նաև Երևանի քաղաքապետարանը իհարկե առավելագույնն է անում, որպեսզի առավել արդյունավետ չինովնիկներ, պաշտոնյաներ գործեն իրենց տեղերում, բայց նաև եկեք հետևյալը ասենք, եկեք ոչ թե ասենք, թե դեռ ինչ կա անելու Երևանում, այլ եկենք ասենք, թե ինչ է արվել Երևանում, որովհետև, գիտեք, Երևանի այդ պրոբլեմները, հիմա եթե դուք ասեիք, որ այ ինչ-որ դուք նշեցիք, դե այդ բոլոր պրոբլեմները լուծված էին, չկային այդ պրոբլեմները, և արդյունքում, օրինակ 2018 թվականի Երևանի ավագանու ընտրությունների արդյունքում ձևավորվեց անարդյունավետ իշխանություն քաղաքային, իդեմս իմ քայլը խմբակցության, որի պաշտոնավարման արդյունքում այդ բոլոր խնդիրները առաջացան։ Ես դա կքննարկեի, այն որ ձեր ասած բազմաթիվ խնդիրներ կան, բայց ես որպես լրագրող ինքս այդ խնդիրներին բազմիցս անդրադարձել եմ սկսած 1993 թվականից, և մենք պետք է սկսած նրանից, թե տեսեք, ասում ենք, մենք հարկերը վճարում ենք, ինչքանով ենք վճարում և ինչքան ենք վճարում, կան խնդիրներ նույն աղբահանության թեմայով, գիտեք, որ շատ մեծ քրեական գործ է հարուցված, թե ինչքան ժամանակ է, և այդ քրեական գործը հարուցվեց, շատ լավ, այդ քրեական գործը կգնա, մեղավորները պատասխանատվության կենթարկվեն, ոչ մեղավորները պատասխանատվության չեն ենթարկվում, բայց հսկայական ժամանակա չէ կորել, որ ու խնդիրը միայն աղբամանների և աղբի մեքենաների մասին չի, խնդիրը համակարգի ինստիտուցիոնալ կայացման մասին է։ Ինչ վերաբերվում է ձեր նշած կոնկրետ դեպքին, ասում եք, կարող ենք պատկերացնել պարեկ նորմալ երկրում, որը անցնի և չնկատի։ Կարծում եմ բոլոր երկրներում էլ ցավոք այդպիսի երևույթներ, այո, կարող են լինել, այլ բան, որ հիմա օրինակ կան սոցիալական ցանցեր և մարդիկ իրադրություններին ավելի օպերատիվ արձագանքելու և ավելի կոնկրետ անուն տեղ ավտոմեքենայի համար մատնանշելու հնարավորություն ունեն, բայց ես ասեմ, որ կիսում եմ ձեր մտահոգությունը, այն պարագայում, եթե օրինակ այդ պարեկը այդ պահին ինչ-որ մեկի չի հետապնդում,
եւ իր ուշադրությունը ավելի կենտրոնացած չէ այլ դեպքի վրա, չնայած վերադառնալիս էլ կարելի է իր հարցը լուծել։ Գիտեք, եթե դուք ինձ հետ լինեք մի օր, երբ որ ես ուղղակի Երևանում քայլում եմ կամ օրինակ հանրապետությունում շրջում եմ, դուք կտեսնեք, թե ես քանի րոպե մեկ կամ ձայնային, հիմնականում ձայնային, որովհետև քայլելիս գրելը շատ հարմար չէ, մեր նախարարներին, մեր պաշտոնյաներին ինչքան ձայնային հաղորդագրություններ եմ ուղարկում ձեր նշած հարցերի վերաբերյալ։ Ասենք ես հիմա չեմ կարող երաշխավորել, որ դրանք ճշգրիտ են կրկնվում, սկսած ճանապարհային նշաններից, սկսած ամեն ինչից, սկսած քանդած եւ չվերականգնված կամ վատ վերականգնված ասֆալտից եւ այլն եւ այլն։ Այսինքն դուք բարձրացնում եք հարցեր, որոնք ես ինքսել եմ բարձրացնում, եւ ես գիտեմ, որ դրանց մի մասը լուծվում է արագ, դրանց մի մասը երրորդ, չորրորդ, հինգերորդ անգամից նույնիսկ չի լուծվում, օրինակ, որովհետեւ ամենատարբեր պատճառներով, եւ օբյեկտիվ, եւ սուբյեկտիվ պատճառներով, եւ պետքա դրա պատասխանը շարունակական աշխատանքն է, ուրիշ ելք չկա, որովհետեւ եթե հիմա նստենք, սկսենք բան անել, ինչպես մի առիթով ասցի, սկսենք մեր ծնկներին տալ, թե ինչպես է, ինչու այդպես, դրանից բան չի փոխվի, պետք է արդյունավետ աշխատանք տեղի ունենա։ Եվ իմ չայլոց ասեմ, որ ձեր նշած նույն պատասխանատու պաշտոնյաների աշխատավարձը և սոցիալական երաշխիքները դրա այդ ունեն որոշակի առնչություն, ոչ ամբողջական, բայց ունեն որոշակի առնչություն, և դրանք հարցերի բարդ կծիկ են, որը պետք է լուծել։ Նաև ընկերությունների հարավ, ենթակառուցվածքներով զբաղվող ընկերությունները, թվում է, թե ամեն ինչ կանոնակարգված է, բայց օրինակ ճանապարհի փողոցի ասֆալտը քանդում են, կամ ժամանակին չեն վերականգնում, կամ վերականգնում են ոչ այն որակով, հետո դրան հետևում են տարբեր պրոցեսներ։ Ես այո ընդունում եմ, որ կան, ես էլի եմ ասում, եթե հանկարծ ստացվի այդպես, ես երբ որ Երևանում դուրս եմ գալիս քայլելու, ես տասնյակ ձայնային հաղորդագրություններ եմ ուղարկում մեր նախարարներին, Երևանի քաղաքապետանի, մեր գործընկերներին, մարզպետներին, պաշտոնյաներին, բայց այդ էլ ասեմ, ես վերջերս քննարկում ենք, բայց չեմ կարծում, թե դա ճիշտ գործելակերպ է, բայց ուղղակի, որովհետև պետք է ինստիտուցիոնալ կայացվի, հո մարդիկ անընդհատ ուրիշի գործով չեն զբաղվելու, գնան նայեն, որ դե փոսկա, ձայնային կամ վարչապետը ձայնային հաղորդագրություն ուղարկի, այս քարը չկա, այս չկա, այն չկա, այն չկա, բայց մյուս կողմից էլ, այո, մենք պետք է, այսպես ասած, կառուցողական ճնշումը միշտ մեծացնենք պաշտոնյաների և ինստիտուտների նկատմամբ, որպեսզի նրանք առավել արդյունավետ գործեն, և դա է միակ ճանապարհը։ Առավել արդյունավետությունը տուգանքի տեսքով կարող է լինել, Կարոն Փաշինյան։ Պաշտոնյաների։ Այո։ Հա, կարող ենք տուգանել, հետո մի X գերատեսչությունում միամսից կտեսնենք, որ աշխատող չկա։ Ասենք չհասկաց, 120,000 դրամ աշխատավարձ եք տալիս, 80,000 դրամ հետ տուգանել եք, ես չեմ աշխատում։ Շատ լավ, կասենք, իրանց տեղը նորին կընդունենք, ում նորին, 120,000 դրամ կամ 150,000 դրամ աշխատավարձով, այդ ինչ հրեղեն պաշտոնյա ենք ընդունելու, որ գա բոլոր դիտահորերը փակի, բոլոր ճանապարհային նշանները դնի իր տեղը, և այլն, և այդպես շարունակ։ Եվ ընդ որում ասեմ, ձեզ ճանապարհային նշանների հետ կապված այնպիսի երևույթներ կան, որ մենք տասնյակ տարիներով, օրինակ, չենք նկատել, ինքս էլ։ Այս վերջերս, երբ որ մենք վերջերս նախորդ տարվա վերջին էր, երբ որ չգիտեմ ինչքանով կապ ունի ձեր հարցի հետ, առնվազն անուղակի կապ ունի, երբ որ մենք Ջերմուկում քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքական ժողով էինք անցկացնում, ես չգիտեմ ինչից այդ հարցը ծագեց, տեսա, որ Երևանից մինչև Ջերմուկի Խաչմերուկ ոչ մի ցուցանակ չկա Ջերմուկի մասին, որ Ջերմուկ կարելի է գնալ այս ճանապարհով։ Մենք ասում ենք, վա, այս զբոսաշրջիկների հոսքը ոնց ուղորթենք դեպի այն, տարբեր, չգիտեմ, կարող է տասնյակ պետական և ոչ պետական գրանտներ ենք ծախսել, տասնյակ ծրագրեր ենք արել, նույնիսկ ճանապարհներն ենք կառուցել, բայց չենք մտածել, մի րոպե, բայց ցուցանակ չկա։
Ասենք երրորդ թեկուզ Հայաստանի հարաբե, ձեզ թվում է Հայաստանի հարաբերության բոլոր քաղաքացիները բոլոր ճանապարհները գիտեն, ոչ Հայաստանի հարաբերության քաղաքացիների մի զգալի մասը, բացի իր բնակավայրից եւ Երևանից կամ մարս կենտրոնից եւ Երևանից ուրիշտեղ չի եղել. Ասենք մենք դեպի Ջերմուկ գնացող ճանապարհին ցուցանակ չունենք, էլի տենց մի ձայնային հաղորդագրությունից հետո էլի միտեղ տենց հայտնվելա կամ երկու տեղ ես չգինեմ։ Եվ այդ կարգի բազմաթիվ խնդիրներ, որոնք ընդ որում շատ հաճախ անհրաժեշտ է նախ վերլուծել, չնայած դանդաղա, բայց վերլուծել, հետո նոր անցնել իրագործման փուլին։ Այն ինչ որ դուք ասցիք, ես ամբողջությամբ բացի տուգանքի հատվածից, տուգանքի հատվածն էլ այնպես չի, որ տուգանքը տենց շատ ինչ որ խնդիր լուծող հարց է ամենևին։ Ես էլի եմ ասում, հիշում եք այն ժամանակ, երբ որ խնդիր էր առաջացել, որ ես էլ այդ հարցը բազմիցս բարձրացրել եմ, որ ասել եմ, հո քաղաքացին տուգանելու մատերիալ չի, հետո ինձ ասում են, բա ոնց է հիմա տուգանելու մատերիալը, պետք է շատ էական, օրինակ երթևեկության կանոնների հետ կապված, շատ էական փոփոխություններ տեղի ունեցան, որովհետև տրամաբանությունն էս էր, այդ տուգանքը խախտումը տարա, վճարումը տարա, գնա ինչքան ուզում ես, էլի խախտում արա։ Հիմա այդ տրամաբանությունը փոխվել է, որովհետև մտել է բալային համակարգ, վարորդական իրավունքի զրկելու համակարգ, առանց վարորդական իրավունքի վարելու դեպքում քրեական պատասխանատվության համակարգ, որպեսզի կարգ ու կանոն հաստատվի։ Այդ թվում երթևեկության ոլորտում։ Շնորհակալություն։ Եվ իմիջայլոց նաև ուզում եմ հիշեցնել բոլորիս, որ այդ տնտեսությունը տեսախցիկների և արագաչափերի կառավարող ի վերջո վերեացվել պետական ընկերության և մասնավոր հատվածը ըստ էության այդ գործառույթից եկամուտներ չի ստանում։ Շնորհակալ եմ։ Թիվ 1 Մեդիան, Վարդ Մելիքյան։ Պարոն վարչապետ, Լաչինի շուրջը ստեղծված իրավիճակը